Հանուն Հոր, Եվորդու և Սուրբ Հոգու, ամեն։ Որսենց նայում ենք և տեսնում ենք այսօր կարնան առաջի օրնա, մի ձև ուրախանում ենք, ասում ենք ինչ լավա տակություն է կգա, բայց դեռ շատերս մրսում ենք, բայց Պարք Աստծո ժամանակները ամեն բան Տիրոջ ձեռքերի մեջ է, ինչ ինքը անում է, օրհնյալ լինի Տիրոջ կամքը, որովհետև մենք նորից եմ ասում, շատ շոգ է լինում, ասում ենք, եթե պիտի մի քիչ հովեր ընկնի, շատ հովա լինում, եթե պետք է տակը լինի, մենք մեր մարդկային բնությունը այսպես է, մենք միշտ ոնց որ ինչ-որ բաներ ուզում ենք, բայց երբ որ ճանաչենք Տիրոջ իր կամքը, ամեն բանի համար ասում ենք, օրհնյալ լինի Տիրոջ կամքը ու գնում ենք առաջ։ Դա Աստված, որ միշտ այսպես լինի, սիրելիներ։ Գիտեք, այսօր երրորդ օրն է Պարքի, չորրորդ օրը, և այսօր պետք է միասին կարդանք եկեղեցու նյութը այսօրվա, և մի փոքր մտորենք միասին այդ նյութի մասին, սիրելիներ։ Եկեղեցու նյութը ելից գիրք, առաջի գլուխ, առաջի տնից պետք է ընթերցենք։ Հանուն Հոր, Եվորդու և Սուրբ Հոգու, ամեն։ Արծրանք են Իսրայելի որդիների անունները, որ գնացին Եգիպտոս, յուրաքանչյուր իր ընտանիքով Հակոբի հետ եկավ. Ռուբեն, Շմավոն, Ղևի և Հուդա, Իսակար, Զաբուղոն և Բենյամին, Դան ու Նեփթաղիմ, Գադ ու Ասեր, և Հակոբի երանքից ելած բոլոր հոգիները 70 մարդ էին։ Հովսեփն էլ արդեն Եգիպտոսում էր, և մեռավ Հովսեփը, նաև նրա բոլոր եղբայրներն ու ամբողջ այդ սերունդը, իսկ Իսրայելի որդիները վեղնավոր էին, մեծապես աճեցին, բազմացան ու խիստ զորացան, և երկիրը լցվեց նրանցով։ Արդ Եգիպտոսի վրա գահ բարձացավ մի նոր թագավոր, որ չէր ճանաչում Հովսեփին։ Կշարնակենք ընթացքը։ Հետաքրքիր է, որ երբ որ գալիս են Հովսեփը, երբ որ կանչում է Հակոբին և այդ 70 հոգին գալիս են այդտեղ, և կարդում տեսնում ենք, որ շատանում են, խիստ զորավոր մի ազգ են դառնում, սիրելիներ, և տեսնում ենք, որ գալիս է մի ժամանակ, որ Հովսեփն էլ է մահանում, այդ մարդիկ էլ ովքեր եկել են, և Եգիպտոսի վրա մի նոր փարավուն է հայտ գալիս, որը չի ճանաչում և մոռանում այդ ամբողջ արածը։ Մեր կյանքի մեջ, գիտեք, մենք ամեն ժամանակ մարդկային կյանքի մեջ մարդը տարբեր տեսակի դժվարությունների մեջ է հայտնվում։ Ամեն ժամանակները մարդկային պատմության, որ նայենք, իրա դժվարություններ ունի։ Հիմա այստեղ դալիճում նստած մեծամասնությունը այն սերունդն էք, որ այսպես ասած կոմունիզմ եք տեսել, 70 տարի գերության տարի, անազատության տարի, 70 տարի մարդկանց քարոզել են, թե ստիպելով, թե համատարած տարածելով, որ գիտեք, Աստված չկա, Աստված չկա, իսկ այն առումով էլ, եթե եղել է մի բան, որ Աստված կա, ապա ամեն բան արվել է, որ մարդը այդ Աստծուն չճանաչի։ Եվ այս գերության մեջ, այս տեսակ մտածողության մեջ, ով կմտածեր ձեր ժամանակ, որ կգա մի բա, որ անցնելու է այս գերությունը։ Բայց Պարք Աստծո, մենք հետո ձեզանից հետո եկող սերումներս, մենք լսում ենք ամեն անգամ այդ վկայությունները, բայց մարդիկ էլ են եղել հավատքով, որոնք սպասել են այդ օրվան, որ գալու է այդ ազատության ժամանակը։ Հիմա մենք հայտնված ենք մեկ ուրիշ ժամանակահատվածում, որը լեցուն է իր տարբեր տեսակ դժվարություններով։ Ժամանակները փոխվում են։ Հիմա էլ մեր համար է շատ բարդ, մենք չենք հավատում, ասում ենք, լավ, երբ պետք է այս դժվար ժամանակը անցնի, ինչի է մեր երկիր այս ծանր վիճակի մեջ, ինչի այսքան տարի նայում ենք, ինչ որ փոփոխություններ, ինչ որ բաներ տեղի չի ունենում, չենք կարողանում մենք էլ թոթափվենք այս դժվարություններից։ Մեր պատկերացրածով շատ դժվար է, ամեն ժամանակ սիրելիներ իր դժվարությունը ունի, բայց Աստված մեզ կոչ է անում, որ մենք հավատքով քայլենք։ Մենք տեսնում ենք, որ այս փարավոնը, որը եկել էր, մոռացել էր Հովսեփի կատարած գործերը, մոռացել էր այս բաները։ Երբեմն շատ նեղված եմ նայում այն մարդկանց, ովքեր արհամարում են իրանց նախնիներին։ Վերջերս մեկի հետ էի խոսում,
Մինչև հիմա հələ հավատում է, որ իրա պապերը կապիկից են առաջացել։ Մինչև հիմա։ Ասում եմ կներեք, ձեր ժամանակ արդեն անցել է, լավ այն ժամանակ ձեզ ինչ ասես ասել են, սովորացրել են, հիմա էլ ազատության շրջանը, հիմա էլ ճշմարտությունը լսի, տես, որ ավետարան ինչ ասում, չէ ասում ա տղա ջան, իմ ժամանակ անցել է, մեզ էդ են տարիներով սովորացրել, ասում եմ սովորացրել են, հիմա էլ ազատ ես, ճշմարտությունը լսի, ով ա քեզ խանգարում, հիմա էլ քեզ չեն կասեն, մի լսի ճշմարտությունը, ուրեմն տեսեք մարդիկ կան, որ այս վիճակների մեջ են, իրանց մտածելակերպը չի փոխվել, իրանք մնացել են նույն վիճակի մեջ, նույն մտածելակերպի մեջ, բայց Աստված մեզ կոչ է անում, որ մենք կարողանանք նորոգվենք, մենք չնայենք այս դժվարությունների, դժվարությունները ժամանակավոր են, գալու են, գնան, չեն մնալու, աշխարհի պատմության մեջ էլ նայենք, որ ժամանակներն էլ քննենք, դժվարությունները անցողիկ են, աշխարհի տիրակալներ են եղել, որ այսօր չկան, անցել գնացել են, այս փառավոնն էր, որ չէր ճանաչում ով ա եղել Հովսեփը և մոռացել էր Հովսեփի կատարածը, այս փառավոնն էր, մի օր մահացավ, գնաց, ամեն տեսակի ժամանակների մեջ, ամեն տեսակի այս դժվար իրավիճակները անցողիկ են սիրելիներ, բայց շատ կարևոր է մեր դիրքը այսօրվա ժամանակի մեջ, մենք այսօր որպես քրիստոնյաներ այս իրավիճակներում մենք ինչպես պետք է վարվենք, ինչպես պետք է ընթանանք սիրելիներ։ Եղբայրները, որ եկել էին, մեր ավակ եղբայրն ու քույրը, որ եկել էին Պարսկաստանից, դուք էլ լսեցիք, հետարքիր վկայություններ պատմեցին, և ես շատ էի ազդվել, որ Պարսկաստանի շահը հայերին հատուկ տարել է Պարսկաստան, որ զարգացնի իրանց երկիրը։ Ես շատ ապշեցի, ես չեի իմանում այս փաստը, սիրելիներ։ Եվ ես տեսա, որ ինչ հետարքիր է, տեսեք մարդիկ կան, հրավիրել են այդ մարդկանց, որ գան իրանց երկիրը զարգացնեն։ Տեսեք Հովսեփը Եգիպտոսի մեջ ինչ հարգված մեկն էր, ոնց որ Հովսեփի միջոցով այդ հսկա թագավորությունը ողջ մնաց այդ սովի տարիներին, Հովսեփի միջոցով ամբողջ Եգիպտոսը սկսեց ծաղկել, բայց ինչ ա լինում, տեսեք սիրելիներ, եւ այս նոր թագավորը, նոր փարավոնը չէր ճանաչում Հովսեփին, եւ նա ասաց իր ժողովրդին, ահա Իսրայելի որդիների ժողովուրդը մեզանից ավելի շատ են ու զորավոր, եկեք իմաստությամբ վարվենք նրանց հետ, գուցե նրանք բազմանան և լինեն այնպես, որ երբ պատերազմ ծագի, նրանք միանան մեր թշնամիներին ու մեր դեմ պատերազմեն և այս երկրից դուրս կան։ Հələ նայեք ինչ մտածողություն ունի։ Նախ ասում է, որ մեզանից շատ են ու զորավոր, չեն վախենում, դե որ շատ են, կհասնեն, հենա այդ պահին ձեր հարցերը կլուծեն։ Երկրորդ, ինչի ես դու մտածում, որ մի ազգ, որ եկել է քո երկիր, ով փարավոն, և քեզ պահել է, զարգացրել է այդ սովի տարիների, դու ինչի ես այդ արածը մոռանում մարդկանց, ինչի պետք է այդ մարդը քո երկրի մեջ ապրի ու հանկարծ շրջվի քո թշնամին դառնա, ինչի չի մտածում, որ Աստված ճանի պատերազմ լինի, ինչ լավա, որ այս մարդիկ շատ են, կմիանան մեզ, մեկ թշնամուն կհաղթեն։ Հələ նայ, փարավոնը ասում է, եկեք իմաստություն բանեցնենք, գուցե նրանք բազմանան, ասում է, և լինեն այնպես, որ երբ պատերազմ ծագի, նրանք միանան մեր թշնամիներին։ Հələ չեղած բանի պատճառով ինչերա մտածում, դրա համար նրանց վրա վերակացուներ նշանակեցին, որ չարչարեն նրանց իրենց ծանր աշխատանքով և փարավոնի համար շտեմարան քաղաքներ շինեցին, Փիթոմը և Ռամզեսը, սակայն որքան շատ էին ճնշում նրանց, այնքան ավելի էին բազմանում ու աճում, և սրանք Իսրայելի որդիներից երկյուղ կրեցին։ Ինչքան ճնշում են, տեսնում են, որ ավելի են շատանում, և սկսում են վախենալ, ահա ընկնում սրանց սիրտը։ Եգիպտացիք բռնությամբ ծառայեցնում էին Իսրայելի որդիներին։ Եթե այն ժամանակ փարավոնի իմաստություն էր բանեցնում, որ ծանր աշխատանքի լծի, հիմա այդ վախից տեսնում է, որ ավելի են շատանում, անցնում է բռնի ուժի, սկսում է զորովից այս մարդկանց ճնշել և աշխատացնել, և նրանց կյանքը դառնացնում էին տաժանակիր աշխատանքներով, կավով ու աղյուսով և դաշտի բոլոր գործերով, ինչ ծառայություն էլ նրանց դնեին,
խստապահանջությամբ էր լինում, ուրեմն բռնադատելով զորովից տանում աշխատացնում էր։ Ամեն ժամանակների մեջ նեղություններ են լինել, սիրելիներ։ Մենք որպես քրիստոնյաներ, որպես Հիսուսի հետևորդներ, մենք միշտ պետք է հիշենք, այս աշխարհը մեզ խաղաղություն չի խոստանում։ Աշխարհը իր զավակներին ինչ որ տալիս է, եւ շատ արագ է այդ զավակներից իր հետ ա վերցնում, եւ այդ մարդու վիճակը շատ ծանրալին։ Ես ինչքան այդպես մարդկանց գիտեմ, որ իրանց ամբողջ կյանքը դրել են, աշխատել են, աշխատանքի համար հասել են փառքի բան, եւ այդ մարդուն արհամարել են։ Եվ այդ մարդը իր արածի համար շատ ճիշտ չի գնահատվել։ Մի հատ քնձռոտ ինչ որ նվել են, տվել, ասել են գնա բավարարվի։ Ու այդ մարդը սենց ներսրտվել, այդ մարդը կործանվել է, մտածել է, ոնց ես իմ ամբողջ երիտասարդ կյանքը դրեցի այս բանի մեջ, սա է պատասխան, այո, աշխարհը այսպես ան։ Բայց չկա մի մարդ աշխարհում, ով իր կյանքը նվիրի Հիսուսին, ծառայի Աստծուն, եւ Աստված այդ մարդուն չվարձատրի, սիրելիներ, թե երկրի վրա, ասում է, եւ թե երկնքում։ Եվ այդ ծառայությունը Հիսուսին հետևելու ճանապարհը, Տերն է ասում, նեղ ու փշոտը։ Լայն ճանապարհը տանում է դեպի կորուստ, բայց նեղ ճանապարհը, որ դժվարություններով լեցուն է, ասում է, վերջում հավիտենական կյանքն է, ուրախությունն է տիրոջ հետ։ Ուրեմն մենք, սիրելիներ, պետք է նայենք մեր կյանքի մեջ, մենք այսօր ինչ ժամանակներում ենք ապրում։ Այո, այսօր բոլոր սերկեր կերպ նեղությունների մեջ ենք։ Բոլորիս հետ էլ այսօր պատահում է տարբեր տեսակի անարդարություններ, տարբեր տեսակի խնդիրներ, բայց մենք այս իրավիճակների մեջ պետք է չկոտրվենք, մենք պետք է այս իրավիճակների մեջ ավելի Աստծուն հավատարիմ մնանք, եւ պետք է այս փորձությունների ժամանակ էլ առավել Աստծուն ապավինենք, սիրելիներ։ Եգիպտոսի թագավորը խոսեց եբրայեցիների մանկաբարձների հետ, որոնցից մեկի անունը Սեփորա էր, իսկ մյուսի անունը Փուա, եւ ասաց. «Եբրայեցի կանանց ծննդաբերության ժամանակ օգնելիս նստատեղին նայեցեք, եթե տղա է, սպանեցեք, իսկ եթե աղջիկ է, թող ապրի»։ Բայց մանկաբարձները վախեցան Աստծուց եւ չկատարեցին Եգիպտոսի թագավորի հրամանը, այլ արուներին ողջ էին թողնում։ Եգիպտոսի ժամանակ իշխանությունը ու հիմա մեր մտածողությամբ մեր այս ժամանակի հատվածի իշխանությունները շատ տարբեր են, սիրելիներ։ Եգիպտացի փարավոնը կանչում է այս կանաց եւ ասում է՝ «Նայի, երբ որ զավակներ են ունենում, տեսավել ճնշելով չի ստացվում, զարգանում են, ավելի աճում են», ասում է՝ «Հենց սեղանի վրա տեսեք տղայա, մի անգամից սպանեք, չթողեք լույս աշխարհը»։ Բայց այս եբրայեցի կանայք ինչ ա գրված, ասում են՝ «Նրանք վախեցան Աստծուց»։ Փարավոնը այդ ժամանակվա իրանց Աստվածը, չգիտեմ, որ ընդունում էին իրան Աստված եւ այլն, կանչել է այս կանանց իր ամբողջ իշխանությամբ, հրահանգ ա տալի, հրաման ա տալի, ասում ա՝ «Պետք ա դուք այսպես անեք»։ Բայց այս կանայք, որ եբրայեցի կանայք էին, որ ճանաչում էին Տիրոջը, Աստծո վախից չարեցին, ասում է, տղաներին ողջ են թողնում։ Այսօրվա մեր ժամանակը հատվածը քննեք, սիրելիներ, ինչքան քրիստոնյաներ, ինչքան մարդիկ, ինչ որ մարդուց վախենալով մեղք են գործում։ Ինչքան ա եղել, քննեք մեզանից յուրաքանչյուրի կյանքը, ինչքան ա եղել, որ մենք մարդու ահից մեղք են գործում։ Մենք չենք վախենում այն մեկից, ով իշխանություն ունի թե մեր մարմնի և թե մեր հոգու վրա, մենք վախենում ենք այն մեկից, ով շատ-շատ մեր մարմինը կարա վնասի, որովհետև մենք մարնավոր աչքերով ենք նայում, ասում ենք՝ «Մարդ ա էսի, կարա ինձ վնասի, պաշտոնյա ա սա, կարա ինձ վնասի, հասարակ մեկն ա, ինձանից ուժեղ մեկն ա, ինձանից փողով հարուստ մեկն ա, կարա վնասի»։ Բայց երբ որ ես նայում եմ Աստծուն, ես նայում եմ Աստծո աչքերով, ասում եմ՝ «Ինչ ուզում ա լինի, ես իմ տիրոջ վախը պետք ա ունենամ, ես չպետք ա իմ տիրոջ խոսքը ոտնահարեմ, ես պետք ա իմ տիրոջ խոսքը պահեմ»։ Տեսեք, ես կանայք
չեն նայում, որ փարավոնն է ասում, ասում են փարավոնից մեծ մեկը կա մեր համար, երկնքի Աստվածն է, եւ հոժարում են ավելի Աստծուն լսել, երկյուղել Աստծուց եւ վախենալ Աստծուց։ Սիրելի քույրեր եւ բայրներ, ես ուզում եմ, որ մենք էլ լինենք այս տեսակ քրիստոնյաներ։ Մենք չնայենք այսօրվա մեր ժամանակների սպառնալիքներին, այսօրվա մեր ժամանակների դժվարություններին, ասենք ես ով եմ, խեղճ մեկն եմ, ես ոնց կարամ հսկա համակարգի դեմը կանգնեմ, ես ոնց կարամ այս մարդկանց առաջ ցնեմ, պետք չէ այդպես։ Մենք պետքա կանգնենք Տիրոջ կողքը եւ Տերը մեր տեղը կպատերազմի, եւ Տերը մեր զորությունը կլինի, եւ Տերը մեզ կարա առաջնորդի։ Ինչքան այդպես մարդիկ կան, գիտեք, ես վերջի ժամանակների մեջ է, շատ մարդիկ խոսում են ընտրություններից, այս բանից, աման, որ ես այս ինչի հրամանը չանեմ, ինձ գործից կազատեն, այս կանեն, այն կանեն, ինչ ուզում են անեն։ Դու Տիրոջդ հրամանը կատարի, եթե դու համարում ես, որ դա քո տերն է։ Եթե դու Տիրոջ օրենքը համարում ես ամեն բանից առավել, դու կաննի եւ ընտրի Տիրոջ խոսքը։ Գիտեք, բանակում շատ հետաքրքիր մի իրավիճակ կա։ Երբ որ մարդիկ կան, տղաները հատկապես գնում են բանակ, մի հատ համակարգ է բանակի մեջ ձևավորված, որ չգիտեմ, այն թվերից է գալիս։ Այդ համակարգը այսպես է, դու որպես նոր զիծառայող մտնում ես զորամաս, ինչ-որ նեղություններ պետք է ունենաս, քեզ պիտի ճնշեն, չգիտեմ, նեղ ասնեն, ծեծեն, սենց մի բան կա, իբր դու նոր ես, իրանք շատ երկար տարվա ծառայողներ են եւ եկել են քո հետ, քեզ պետք է ինչ-որ բաներ անեն։ Եվ դու պետք է չնդիմանաս, կամ էլ ընդդիմացողներին ավելի ուրիշ ձև են ուզում պատժած լինեն, որ տեսնեն այս ինչը։ Եվ պատկերացրեք, մարդիկ կային այդ ժամանակավոր երկու տարի ծառայության մեջ, իրանց իշխանություն էր տրված եւ իրանք իրենց իշխանությունը ուզում էին տարածեին բոլոր մարդկանց վրա, բայց այդ երկու տարին անցնում էր, զորացրվում էին եւ ճնշողը եւ ճնշվողը, հետո սովորական կյանքի մեջ հանդիպում են եւ այս մարդը այս մեկին ասում էր, «Տես, դու ժամանակավոր կյանքի համար ինձ ես վնասն ես արել, ես հիմա կարամ քեզ ես վնաս անեմ, բայց շատ անգամ չեմ անում»։ Ուրեմն մենք չպետք է հենվենք մեր ինչ-որ պաշտոնների, ժամանակավոր իշխանության, զորության վրա եւ վարվենք անմարդկային։ Ու ի՞նչն էր հետաքրքիր, որ ծառայության գնալուց առաջ ինձ ասել են, որ աշխատի միշտ մարդկային արժեքը պահես, դա գերի վեր բանը։ Ու այո, փառք ասու, երբ որ մենք այդ սկզբունքը պահեցի ես, ես տեսա, որ ինչքան հարցեր ա լուծում, երբ որ մենք նայում ենք այդ տեսանկյունից։ Այսօր էլ սիրելիներ, ճիշտ այս նույն վիճակն է, ինչի՞ եմ այս բաները ասում, որ մենք չհուսալքվենք, մենք չնեղվենք, չասենք այս դժվարությունները եկել են, ինչի չեն անցնում, ինչի այս վիճակը այսպես, մենք ենք այս աշխարհի աղն ու լույսը, Հիսուսը ասում է, դուք եք այս աշխարհի աղն ու լույսը։ Մենք երբ որ մնանք Տիրոջը հավատարիմ, Աստծո երկյուղը ունենանք մեր մեջ, մենք կտեսնենք Աստվածին չրաշքներ կան։ Եվ Եգիպտոսի թագավորը կանչեց մանկաբարձներին ու ասեց նրանց. «Ինչու այդպես վարվեցիք եւ արուներին ողջ թողեցիք»։ Եվ մանկաբարձներն ասացին Փարավոնին, «Որովհետեւ եբրայեցի կանայք Եգիպտոսի կանած նման չեն, որովհետեւ նրանք առույգ են, նրանք ծննդաբերում են մինչեւ մանկաբարձներն իրենց մոտ գնալը»։ Հետաքրքիր պատասխան են տալիս Փարավոնին։ Այդ պատճառով ասում են, Աստված մանկաբարձներին բարի քարեց եւ ժողովուրդը բազմացավ եւ խիստ հզորացավ, քանի որ մանկաբարձներն Աստծուց վախեցան, այնպես եղավ, որ նա նրանց համար տուն տեղ շինեց։ Հələ տեսեք ինչ ասում։ Քանի որ ասում են նրանք Աստծուց վախեցան, Աստծուց վախենան, այսինքն Տիրոջ խոսք արեցին, իրանք մարդ չսպանեցին, իր ազգակիցներին չոչնչացրեցին, այդ նորածին մանուկներին, ծնված մանուկներին չսպանեցին։ Այստեղ էլ է մի հետաքրքիր հարց, որ այսօր ասում են բանը, երբ որ նորածին է, այտենց չգիտեմ ինչ է, մանուկը ծնվում է, էդի հլ այդքան էլ մարդ չի, լավ են կատարյալ մարդիկ են։ Նայեք, մանկաբարձները իրանց վրա մեղ չեն վերցնում, որ մարդասպան դառնան, չեն անում այս բանը։ Աստծոց վախեցան, Աստված էլ ասում է՝ տուն ու տեղ շինեց։ Տեսեք վարձատրությունը։ Ես ուզում եմ, որ այս պահքի օրերի մեջ, այս ամբողջ պահքի ընթացքում մեր մտքի մեջ միշտ այս բանը
անընդհատ հիշեցնենք մեզ. Աստծուց ես երկյուղում եմ, թե չէ։ Եվ եթե ես ինձ հարց եմ տալիս ու ասում եմ, այո, ես Աստծուց վախենում եմ, այդ վախը իմ կյանքի մեջ ինչ ձևով արտահայտվում։ Իմ կյանքի մեջ երևում է, մարդիկ տեսնում են իմ կյանքի մեջ, որ ես Աստծուց վախենում եմ, թե չէ։ Իմ գործողություններից է դուրս գալիս այդ մարդը կարա գնահատի, ես Աստծուց վախեցող մեկն եմ, թե Աստծուն հակառակ գնացող մեկն եմ, սիրելիներ։ Շատ կարևոր մի բան, որ Աստծո վախը մեզ կյանք է տալիս։ Ուրեմն եկեք մարդկանցից չվախենանք, եկեք իրավիճակներից չվախենանք, վստահենք Աստծուն, հավատքով քայլենք։ Բայց ինչ են քրիստոնյա կոչում, երբ որ մենք պետք է հավատքով չքայլենք։ Եվ տիրոջ առաքյալն էլ միտեղ ասում է, հիշում եք, ասում է, հոգիով սկսեցիք, մարմնով եք ավարտում։ Ամեն մեկիս կյանքը, որ պատմենք, հիշում ենք ինչ ուրախ, զվարթ, Աստծուն դարձի եկանք, ինչքան լավ ենք, ուրախ ենք, բա հիմա ինչ է եղել, ինչ է այդ ուրախությունը կորում, ինչի չենք ուզում ավելի թարմությամբ, ավելի խորությամբ մեր տիրոջը ճանաչելով ապրենք ու գնանք առաջ, տարիների փորձ ունենք, չգիտեմ ինչ ունենք, այս ամեն ինչը հավաքենք, մեկտեղենք, թարմացած, նորացած գնանք առաջ։ Այս պահքի օրերը սրա համար է նաև մեր համար, որ մենք մի հատ մեր կյանքը քննենք։ Արդյոք ես հավատքի մեջ եմ, տեսնեմ, թե որտեղ եմ ընկել, ինչ բաների մեջ եմ թերացել, փոխվեմ, նորոգվեմ, խոստովանեմ իմ սխալները, կարողանամ Աստծո հետ քայլել ու ընթանալ։ Ուրեմն, տիրոջ վախը շատ կարևոր գործոն է մեզ համար, որ մենք տեսնենք այս մարդը իրոք Աստծո զավակ է, թե չէ։ Եթե մի մարդ Աստծուց չի վախենում, այդ մարդը վտանգավոր մարդ է։ Մենք էլ այդ մարդկանցից պիտի զգուշ լինենք։ Ավետարանում չի գրված մարդկանցից վախեցեք, սիրելիներ։ Ավետարանում գրված է մարդկանցից զգուշացեք։ Տեսնում ենք տիրոջ առատ վարձատրություն է մանկաբարձների, երբ որ իրենք պահում են տիրոջ պատվիրանը։ Եկեք մենք էլ, սիրելիներ, ճանաչենք, որ տիրոջ պատվիրանը հենց նեղությունների ժամանակ, փորձությունների ժամանակ, դժվարությունների ժամանակ, մեր պատկերացածով, որ այս ժամանակը ոնց որ թե վերջ չունի, այսինչ ճահիճ է, այսինչ վիճակ է, հավատացեք, վերջ ունի։ Բայց մենք այս իրավիճակների մեջ Աստծուն վստահելով գնանք առաջ, Աստծո երկյուղը մեր մեջ ունենալով գնանք առաջ, եւ կտեսնենք, որ Տերը մեծ փոփոխություններ անում։ Այս տուն ու տեղը ո՞նց շինեց։ Չէ՞ որ նեղության մեջ էին, բայց ի՞նչ օրհնություն է Աստված տալի։ Ուրեմն նեղությունների մեջ էլ, երբ որ մենք հավատարիմ մնանք, Աստծո օրհնությունը կգա մեր վրա, սիրելիներ։ Եվ ասում է Փարավոնը իր ամբողջ ժողովրդին հրամայեց ասելով. ծնված բոլոր տղաներին գետը գցեք և բոլոր աղջիկներին ողջ թողեք։ Ուրեմն տեսավ, դա էլ չի կարողանում անի, ի՞նչ է անում, ասում է բոլորին սկսեք վերացնել, աղջիկների ողջ թողեք, բոլորին սկսեք վերացնել։ Ու ճիշտ է ժամանակ, երբ որ գնանք տուն կարդան, տեսնեք երկրորդ գլուխը առաջի համարից, Աստված հետաքրքիր լուծում է տալիս այս նեղությունների մեջ։ Եվ այնտեղ Ղևի գերդաստանից մի մարդ գնաց ու Ղևի աղջիկներից մեկի հետ ամուսնացավ։ Կինը հղիացավ ու մի որդի ծնեց, և երբ տեսավ, որ նա գեղեցիկ մանուկ է, երեք ամիս թաղցրեց նրան։ Երբ այլևս անկարելի էր թաղցնել նրան, նրա համար եղեգից հյուսված մի զամբյուղ վերցրեց, կուպրով ու ձյութով ծեփեց ու մանկանը դրա մեջ դնելով դրեց գետեզրի եղեգնուտում։ Իսկ նրա քույրը հեռվում կանգնեց, որ տեսնի, թե ինչ է պատահելու նրան։ Եվ երբ Փարավոնի դուստը նիջավ լողանալու, իսկ նրա աղախինները գետեզրի մոտ էին գալիս, և երբ եղեգնուտը դրված զամբյուղը նկատեց, իր նաժիստին ուղարկեց այն վերցնելու, և նա բերեց ու տեսավ երեխային, և ահա մանուկը լաց էր լինում, և խղճալով նրան ասաց, «Սա եբրայեցիների տղաներից մեկն է»։ Այն ժամանակ նրա քույրն ասաց Փարավոնի դստերը. «Գնամ քեզ համար եբրայեցի մի սնտընտու կանչեմ, որ տղային կուրց կտա քեզ համար»։ Փարավոնի դուստրը նրան ասաց. «Գնա»։ Եվ աղջիկը գնաց ու կանչեց մանկան մորը։ Փարավոնի աղջիկն ասաց նրան. «Տար այս երեխային և կուրց կտուր ինձ համար, որ ես քեզ կվարձատրեմ»։ Եվ կինը վերցրեց մանկանն ու
կերակրեց նրան։ Եվ երեխան մեծացավ, եւ նա Փարավոնի դստեր մոտ բերեց նրան, եւ նրան որդի եղավ։ Նա էլ նրա անունը Մովսես դրեց եւ ասաց, որովհետեւ ջրից հանեց նրան։ Ուրեմն այս նեղությունների մեջ, նեղ ժամանակների մեջ, դժվարությունների մեջ Աստված փրկության ծրագիրը գալիս։ Այսօր էլ մեր կյանքի մեջ սիրելիներ, Հիսուսը նույնն է երեկ, այսօր եւ հավիտյան։ Մեր կյանքից դժվարություններին որ նայենք ու մնանք այս դժվարությունների մեջ, մտածենք որ վերջ, հույս չկա, ճանապարհ չկա, այո, մենք կկործանվենք։ Բայց այս նեղությունների մեջ մեր հավատը առավել եւս տիրոջ վրա դնելով սիրելիներ, Աստված մեր փրկության դուռը տալիս։ Հիսուս Քրիստոսն է այս ճանապարհը։ Այս պարքի օրերի մեջ եկեք սիրելիներ մենք ավելի տիրոջը մոտենանք։ Եկեք տիրոջը նայենք, վստահենք իր խոսքին, չնայենք այս փոփոխվող ժամանակներին, ժամանակները գալու են, ասնելու են գնան, բայց տիրոջ խոսքը մեր հավիտենական Տերը Հիսուս Քրիստոսը նույնն է։ Եվ ով որ կանչի Հիսուսի անունը, ասում է, պիտի փրկվի։ Եվ մեզանից այսօր կախված է, որ մենք կատարյալ վստահությամբ մոտենանք տիրոջը, կարողանանք անկեղծորեն մեր կյանքը ապրել, կարողանանք երկյուղով ապրել մեր կյանքը, սրբությամբ ապրել մեր կյանքը, որ տիրոջ հետ կարողանանք հանդիպել։ Տերը թող զորացնի մեզ, օրհնի մեզ սիրելիներ, որ այս պատմության միջոցով մենք կարողանանք իրոք մենք չնայենք այսօրվա դժվար ժամանակներին, մենք սովորենք տիրոջից երկյուղել, ամեն բանից առավել դասենք վեր տիրոջ խոսքը, տիրոջ կամքը, եւ մեր կյանքերը կորտնվի ոնց որ այդ երկու կանաց։ Եվ հիշենք, որ դժվարությունների մեջ Աստված մեզ չի թողնում։ Ամեն դժվարության ժամանակ Աստված փրկության դուռ է տալիս, ասում է, իրեն հավատացողների համար Աստված ամեն չարիք բարիի գործակից է դարձնում։ Տիրոջը անունը կանչողների համար։ Տերը թող զորացնի մեզ իր անվան ու պարքի համար սրբությամբ ապրելու ամենքիս այս պարքի օրերի մեջ, ավելի լրջորեն տիրոջը մոտենալու շնորհք եւ ողորմություն անի, ամեն։